Wird im Geist zerbrechen. Artsachi, Hauksan, Hasan, Bnachusane, Wohl, Paumen, Jelan, Kitunka. Ով ինչ է անում Արցախը ոչ թե խոսքով, այլ գործով հայկական պահելու համար։ Ես այս պրոցեսի վրա դնում եմ ամեն ինչ։ Անդրանիկ Թևանյանը վայր է դնում պատգամավորի մանդատը Երևանի ավական ընտրություններին հանուն իշխանապահության մասնակցելու համար։ Պրոցեդուրաները ավարտեցի։ Գործընթացն այսօր է ավարտին հասցրել, վստահեցնում է, որ նետվում է պայքարի, որովհետև հստակ տեսնում է, այս տեմպերով մի օր Երևանն էլ հայկական չի լինի։ Մենք գտնում ենք, որ Երևանը նախ պետք է մնա հայկական։ Այսօրվա վարված քաղաքականության արդյունքում Երևանը կարող է Երևան դառնալ։ Ընտրողներից վճռականություն է ակնկալում, մանդատը դնելով էլ հենց նրանց է օրինակ ցույց տալիս, ինչ որ առումով ապացուցում, որ չի ցանկանում ապահովագրել իրեն պատգամավորական մանդատով։ Մենք ոչ թե քաղաքապետի կամ առավել ևս Երևանի ավականու մանդատի հարց ենք լուծում, այլ մենք դիտարկում ենք Երևանի ավական ընտրությունը որպես ամբողջական իշխանապահություն իրականացնելու հնարավորություն։ Եվ այդ առումով կարելի ասել կոնին դրվում է այն, ինչ որ ես այս պահին ունեմ, եւ ակնկալում եմ այն մանդատը, որը մեզ հնարավորություն կտա գնալ իշխանապահություն իրականացնել։ Անդրանիկ Թևանյանը Մայր Հայաստան Դաշինքի Երևանի քաղաքապետի թեկնածուն է։ Դաշինքում են Մայր Հայաստան ժողովրդական շարժման, Երկիր Ծիրանի եւ Ինտելեկտուալ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչները։ Նրանք տունտունիկ են անվանում ԿՊԱ-ականների թեկնածուի ժամկետից շուտ սկսված քարոզարշավը։ Ուզում եք տարեք հարսանեկին թող հարսի պեսայի ձուկ ծաղիկների կենացը խմի։ Ուզում եք հաջորդ օրը հարսի կադիր խնձորը տվեք թող ինքը տանի, չնայած վայն հարսին, որի կադիր խնձորը պետք է ԿՊԱ ներկայացուցիչ չտանի։ Մայր Հայաստանի անդամները կարծում են, որ մետրոյի նոր կայարանի հավերժական խոստումներով ու Եվրամիության աջակցությամբ գնված ավտոբուսներով փորձում են շեղել հասարակության ուշադրությունը լրջագույն խնդիրներից։ Արցախում 120 000 հայ սովի ցեղասպանության վտանգի առաջ է, Հայաստանից պատառ-պատառ տարածքներ է պոկում թշնամին։ Մեր հայրենակիցներին այս իշխանությունը, որը թշնամական է տրամադրված մեր նկատմամբ, ոչ միայն 8000 քառակուսի կիլոմետր տարածքով հայրենազրկեց, այլ մեր երիտասարդներին տարավ ցեղասպանության։ Մայր Հայաստան Դաշինքի հիմնադիր հավաքին 44-օրյա պատերազմ զոհված տղաների ծնողներ են ներկա, նաև պատերազմի մասնակիցներ, որոնք մերձամարտում ուղակի սատկացրել են թշնամին։ Մայր Հայաստանում պնդում են, որ չեն թույլատրելու ուրանալ բանակի սխրագործությունները, որովհետև պատերազմում մեր պարտության մեղավորը ըստ նորաստեղծ Դաշինքի անդամների մեկ մարդ է։ Հենց նրան իշխանությունից հեռացնելու համար են Անդրանիկ Թևանյանի շուրջ հավաքվածները օգտագործելու Երևանի ավականու ընտրությունը։ Այն համարում են ամբողջական իշխանապահության, համակարգային փլուզումները եւ հանրության պարակտումը կանխելու հնարավորություն։ Արփիս Քեսյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։